Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Հայկական դուդուգը UNESCO-ի ցանգին գրանցվել է 2008 թվականին։ Արցախի մեջ ապրիլի 14-ին դեղի պիտի ունենա ընտրություններու երկրորդ փուլը։ Կորոնավարակի ախտահարման 28 նոր թեփ գրանցվել է։ Սուրյա արտգործնախարարությունը Եվրամիության գոչերը վերացնելու հագասուրյական բաժամիջոցները։ Բայթուն Անկարայի ռազմարդյունաբերական բահեսներ են։ Կորոնավարակի սկսն աղբիր Ուհան քաղաքի մեջ կարանտինա ավարտվեցավ։ Արևմտյան Հայաստանի Թունջելի նահանգի վայրի այծերը իջել են քաղաքային այգի։ Հայկական լեռնաշխարհի խորհրդանիշ Հայկական դուդուգի երաժշտությունը 2005 թվականին UNESCO-ն հրճագեր է մարդկության փանավոր և ոչ նյութական մշակութային ժառանգության գլուխ գործոցներն մեկը։ 2008 թվականին դուդուգն ու իր երաժշտությունը բերնակիրով Հայկական ոչ նյութական մշակութային ժառանգության դարը ընդգրկվել է UNESCO-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանգին։ Այսօր մասին հաղորդակցություն տարածել է Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունը։ Վերջին դարիներուն բազում ծրագիրներ գիրականացվին դուդուգի պահպանության, փոխանցման և հանրահրճակման ուղղությամբ, կգազմակերպվին դեղական և միջազգային փառատոններ, ֆլեշմոբեր և այլ միջոցառումներ։ Այսօր վկայություններն է Ֆրանսայի Գրենոբլ քաղաքի մեջ մեկնարկած Արի Բարի Քոչարի ֆլեշմոբը, որը այս տարի կնվիրվի դուդուգ հայկական նվագարանին։ Նպատակը բացահայտել դաղանդավոր դուդուգահարներուն ու հայկական դուդուգի նվագը ճանաչելի դարձնել համայն աշխարհին։ Արցախի Հանրապետության Սահմանադրության 89-րդ հոդվածի 2-րդ մասով և ընդրականորեն Սկիրքի 92-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով 97-րդ հոդվածի 3-րդ մասով գնահատեսվի ընդրություններու 2-րդ փուլը անցնել։ Եթե ընդրություններու մասնակցած տեխնաձուներն ոչ մեկը ստացերը բոլոր տեխնաձուներու կողմքը վերկաց ցայներու գեսեն ավելին։ Համացային օրենքի քվեարկության հաջորդող 14-րդ օրը, այսինքն ապրիլի 14-ին պետք է կատարվին ընտրություններ։ Վիճակահանության որպես արդյունք առաջին թիվով հանդես պիտի գա Արցախի Հանրապետության նախագահի Թեկնածու Մասի Սմայլյանը և երկրորդ թիվով Արայիկ Հարությունյանը։ Հայաստանի մեջ ապրիլի 8-ին ժամը 11-ի թրությամբ նոր կորոնավարակով ախտահարվելու 28 նոր թեփ գրանցվել է։ Այսօր մասին կհայտնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու գանխարգելման ազգային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավարակով ախտավորման 881 թեփ, փաստական արդյունք արձանագրվել է 4571 փորձաքննության բարակային։ Փաստացի այս պահին կբուժվի 758 անձ, վերջին տվյալներով ապակինվել է 114 անձ, 9 վարակագիր մահացել է։ Սուրյա արտգործնախարարությունը Եվրամիության գոչերը վերացնելու միագողմանի բաժամիջոցները Դամասկոսի թեմ, գահայտնի սանակորձակալությունը։ Ըստ Սուրյացի դիվանագետներու արաբական երկրի բնակիչները վտանգված են կորոնավարակի տարածման պատճառով, քանի որ բաժամիջոցները կվտանգեն երկրի առողջապահական համակարգը։ Սուրյո տարածքին գործնախարարությունը կբնդե, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու և Եվրամիության բաժամիջոցները կհագասեն միջազգային օրենսդրության և մարդու իրավունքներուն։ Հայտարարության մեջ կշեշտվի, որ Դամասկոսը կմիանա այլ պետություններու կառավարություններուն, Ամերիկա Միացյալ Նահանգներն և Եվրամիությունը պահանջելով վերացնել միագողմանի սահմանափակումները շարք մի երկիրներու նկատմամբ, այնտեղ մարդկային և համաճարակապանական աղետը կանխելու համար։ Անկարայի նահանգի Էլ-Մադահ շրջանին թուրքո-զինված ուժերու հիմնադրամին պատկանող ռոկետցան ընկերության արդատրամասերեն մեկ ու բահեսներեն Բայթուն եղած է։ Ռազմինֆոյի փոխանցման փաստոր մասին գահայտնել թուրքական Սյուզջիֆ թերթը։ Պաշտպանական արդյունաբերության գլխավոր վարչության բեդ Իսմայիլ Դեմիրը հայտնել է, որ Բայթունին հետևանքով զոհեր չգան, 3 աշխատող թեթև վնասվածներ է ստացել։ Բայթունի պատճառներում վերաբերյալ քննությունը կշարունակվի։ Համացայն The Global Times-ի գոմե փոխանցված հայտարարության նոր տեսակի COVID-19-ի սկսն աղբյուրը համարվող Ուհան քաղաքի մեջ 76 օր գիրարված կարանտինը ավարտվել է։ Իշխանությունները հայտարարեցին, որ Ուհան քաղաքը փնագող 11 միլիոն բնակչությունը գրնա առանց թույլտվության դուրս գալ քաղաքեն, հայտարարելով, որ սահմանափակումները ամբողջությամբ չեն գասեցված։ Պաշտոնյաները նշել են, որ դպրոցները թեր չեն բացվելու և ադոր վերաբերյալ որոշումը կգայանա ավելի ուշ։ Չինաստանի մեջ համաճարակար հասարակ վերահսկողության դագարնված է։ Կորոնավարակային համաճարակի պատճառով քաղաքացիներուն ունեն դուրս գալու արգելքով պայմանավորված է չմշկածակ խավարի փողոցները թադարկվեն։ Օգտվելով ազատութենեն և քաղաքին դիրող թադարկութենեն վայրի այծերը լեռներեն իջնելով սպոսներ են քաղաքային այգին մեջ, որ սարքիլված է և պետության պաշտպանության տակ գտնվող վայրի այծերու հոդը։ Այցելել է Գյուրսել Էրոլ Բուրակ, զանոնք լուսանկարել է քաղաքացիներու տեսախցիկը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք դուդուկ բենդ Արևմտյան Հայաստան։
օրվա ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։